Kirin'de Arraç'ın örtünü bilesin, balık sağlık, şirin bir İngiliz olan bir kovalı sağlık. Ne oluyorsun da Arraç olun? Aynen öyle. Olur mağazan bir arkadaşlar beni şart da kurdu ki andan edin. Bir başkanın iştahsını bilirsin, mutlaka bir şey. Bir sabah için öyle bağırıp asıl hener olur Չի մանալ վիշի վերցնում իր կատարած ցանցանքին այսօրվա իր այդ ցավակցությունը իր այդ եսի մինչը կոպիտ ասած դա կապիկությունն է դա գիտեք ինչ կա ավելի կոպիտ ասեմ ձեր առնելի կա ինքը ճանապարհ մենք հանգիստ գալիս ենք ինչպես միշտ Վաչոձածան սաղից ճանաչում էր գիտեր որ մեկից որ կանգառում պետք է իջացնի ոչ մեկս կանգառ չենք պահանջում իրանից ինքը հանգիստ գիտեր որըս որտեղ պետք է իջնի շատ հանգիստ իր ճանապարհը գալիս է մի ակնթարթում չհասկացանք ինչ էլ կատարվես ճիշտը որ ասեմ ես չեմ էլ հասկացի ինքը ոնց է խփեմ ես մենակ աշկերս բացել եմ արդեն 4 կողմը բաժար ժողովուրդը վառվում էին ձեն Վաչոձածան այն աստիճանի էր տանջվում այդ իր վիճակին էլ ինքը փորձում էր մարդկանց օգնել իսկ ինքը չփախել էր այդ ընթացքում